բարի երեկո վիտամինակում պարզապես կատակներ վիտամինակումբի կողմից գնացինք։ Ֆուտբոլիստը պատ կանգնելու ժամանակ ձեռքերով չփակեց եւ տեղափոխվեց կանանց թիմ։ Պարաշուտիստը պատաբար խառնվելով արագիլների երամի հետ գտավ իր իրական մորը։ Ֆուտբոլային նորություն։ Ֆուտբոլիստ Ֆրենկ Լեմպարդը տեղափոխվեց Մանչեսթեր Սիթի։ Կարլեն Մկրտչյանը տեղափոխվեց Կոմիտասի Սիթի։ Մուսուլման զույգը բաժանվելուց հետո լուսին քաշեց հարաբերությունների վրա։ Ամանորյա վազվզուկի մեջ Գոհար Ծիոցյան գերազանցեց վազորդ Հուսեին Բոլտի ռեկորդը։ Ռոմանտիկ Ալկաշը ընկերու բակում հետ տալով գրեց I love you։ Շատ, շատ աշխատասեր, բայց զուչացող հավը կաթա տալիս։ Լող ամուսինը բռնացնելով կնոջը ուրիշ տղամարդու հետ դեժավյու ապրեց։ Հայտարարություն, կգնենք երկար մազեր կամ վրա-վրա հարազատին կորցրած մարդու մորուք։ Yeah.